Ղարս ռեստորանային համալիրն իր հյուրընկալ դռներն է բացել վերանորոգումից հետո։ Վերափոխված հարսանյաց սրահ, ուր անմոռանալի կանցնի ձեր կյանքի գլխավոր տոնը։ Նորակառույց VIP սրահներ, ուր կարող եք ճաշակել ձեր ձեռքով պատրաստած խորովածը։ Բոլոր պայմաններով ապահովված առանձնասենյակներ, որտեղ կարելի է վայելել հանգիստն ու ընկերներին։ Ղարսի խոհանոցի ամենահամեղ ուտեստներն այստեղ են։ Ղարս ռեստորանային համալիր։ Քաղաքից դուրս, քաղաքի մեջ։ Եթերում համոզրուստրագիրն է, ձեզ հետ եմ ես Զարա Արամյանը, ողջույն, սիրով ներկայացնում եմ այսօրվա իմ հյուրին, այսօրվա իմ հյուրին յուրահատուկ ջերմությամբ եմ ուզում ներկայացնել, որովհետև ոչ միայն շատ սիրված դերասանուհի է, այլ շատ գեղեցիկ, առաքինի Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ջուլիետտա Բաբայանն է իմ հյուրը, ողջույն Տիկին Բաբայան։ Ողջույն Զարա ջան։ Շատ եմ սիրում ձեզ եւ այսպես հրապարակավ իմ սերը արտահայտեցի, բախտ ունեմ ձեզ ճանաչելու երկար ու ձիգ տարիներ եւ անգամ մենք միասին մի շրջան է եղել, երբ խաղում էինք մանրապատումներում H2-ի նկարահանվող, ինչպես եք, լավ եք։ Շատ լավ, մանավանդ, որ ձեր հյուրն եմ եւ վաղուց չէինք հանդիպել Զարա ջան, ինձ համար նույնպես շատ հաճելի է, որ հանդիպեցինք, առիթ եղավ մի անգամ եւս տեսնել քեզ։ Տիկին Բաբայան, ուրեմն գիտեք, ես նայում եմ ձեզ, իմ աչքերը շոյվում են։ Եվ այդպես միշտ է եղել, ինչքան որ ես ձեզ տեսել եմ։ Կապ չունի, թե դուք ասենք, թե Աստված մեր ասե հիվանդ եք, տրամադրություն չունեք, որևիցե մի խնդիր ունեք, դուք միշտ, ինչպես ասում են, ֆորմայի մեջ եք, միշտ շատ գեղեցիկ, հարդարված, շպարված, գեղեցիկ գույները եւ ամենակարևորը գիտեք ինչն է։ Ասում են տարիքի հետ մեկտեղ մարդու դեմքին դաջվում է իր ներքին գեղեցկությունը։ Այդ ձեր ներքին գեղեցկությունը դաջվել է ձեր դեմքին։ Շնորհակալություն Զարա ջան։ Մի շատ հետաքրքիր բան հեսա ես կարձանագրեմ, բայց ուզում եմ ասել, որ գտնվում ենք Ղարս ռեստորանային համալիրում եւ տեսնում եք խոհարար ինչ գեղեցիկ մրգերի ասորտի է պատրաստել ձեզ համար, օգտվեք եւ իհարկե Ղարսի պատմական գաթան, որը շատ համով է, ես հիմա ձեզ հյուրասիրեմ, կուտեք եւ կհամոզվեք, որ այսքան համով պատրաստվում է միայն ու միայն Ղարս ռեստորանային համալիրում։ Ես ինձ մի քիչ ավելի փոքրիկ կդնեմ, հասկանալի պատճառներով, ինչի համար ես իհարկե շնորհակալություն եմ հայտնում Ղարս ռեստորանային համալիրին, ողջ անձնակազմին, յուրահատուկ իմ շնորհակալությունը շեֆ խոհարարին։ Տիկին Ջուլիա, համեցեք, շնորհակալություն, մի շատ հետաքրքիր բան է տեղի ունեցել։ Շատերը գիտեն դրա մասին, բայց ես ուզում եմ ել ավելի շատ մարդ իմանա։ Տիկին Ջուլիա Բաբայանը 50 տարի բեմում է։ Սունդուկյանի անվան, Այո։ պետական, ակադեմիական, ազգային թատրոնում։ Այո։ Իմ շատ սիրելի թատրոնում։ Այո։ Դուք շատ հետաքրքիր բան ասացիք նախնական զրույցի ժամանակ, որ անգամ ձեր ընկերներից մեկը հումոր էր արել, որ ինչ է Ջուլիա 50 տարի հենց ծնվել եք միանգամից բեմ եք բարձրացել, բայց բացեն գաղտնիքը տարիքի։ Դուք գիտեք, չէ։ Բացեմ էլի, կարծում եմ, որ դրանով կարելի է հպարտանալ։ Լավ, այսպես ասենք, 20 տարեկանից գնացել եք Արդեն բացեցիք։ Ես գիտեք ինչի եմ ուզում դա բացահայտել, որովհետև ըստ իս շատ կարևոր է, որ կինը ամեն տարիքում եւ սիրի հարգիր տարիքը եւ ամեն եկեք բաց խոսենք, ամեն կնճիռը դա մեր ապրած կյանքն է եւ փորձն է եւ փորձը նաեւ որը հետո դառնում է իմաստություն եւ այդ ամենը ժամանակակից մեթոդներով քողարկելը հոգիդ չես քողարկում, ճիշտ է, այդպես է։ Ինքդ քեզ ես խափում։ Ամեն առաջինը։ Այո։ Տիկին Ջուլիա, մեծ միջոցառում էր եղել 50-ամյակը բեմում։ Զարա ջան, ինչ ասեմ, երևի թե անցյալ տարի իմ տարին էր, որովհետև 15 թվականին նշեցինք
իմ թատրոնի ստեղծագործական 50-ամյակը։ Այո։ Այնպես որ Արնո Բաբաջանյանի համերգասրահում մեծ շուկով Թատրոնի 50-ամյակը։ Թատրոնի, որ ես աշխատում եմ։ Այո։ Թատրոնում աշխատելու։ Այո։ Կներես։ Այո։ Թատրոնում աշխատելու։ Այո։ Ստեղծագործական 50-ամյակներ։ Այնպես որ մեծ շուկով նշեցինք եւ այդ տարին բավականին Արդյունավետ եղավ։ Արդյունավետ եղավ, որովհետև հենց այդ տարին վերջապես 50 տարի աշխատելուց հետո ստացա վաստակավորի կոչումը։ Այո։ Այնպես որ 15 թիվը երևի թե իմ տարին էր։ Այո։ Այդ Տիկին Ջուլիետա, բայց մի բան եկեք, հա, խոստովանենք, որ իհարկե հաճելի էր ստանալը։ Իհարկե, ինչ խոսք։ Եվ գնահատում են, այո, գնահատված ես լինում։ Ինչ որ չափով որոշ գիծ է դրվում, ճիշտ է, այսպես չասենք եզրագիծ, այլ ինչ որ իտոգ, հա, ոնց որ ասում են։ Գիտեք, իմ կարծիքով ոչինչ չի փոխվում, որ այդպես նայում ես, բայց ինչ որ մի տեղ, այո, գնահատված ես, դա ավելի կարևոր է։ Իսկ ընդհանրապես ես միշտ ասում եմ, ամենակարևորը ժողովրդի սերն ու հարգանքն է, որ ամեն րոպե վայելում ես։ Ոչ մի կոչում մեր ժողովրդի սիրուն չի փոխարինի, այո։ Տիկին Ջուլիա, ես գիտեմ մարդիկ կան, ովքեր շատ ջանում են, որպեսզի այդ կոչումը ստանան։ Մենք շատ անկեղծ այսպես զրույց ենք տանում, շատ ջանում են, բայց հենց ստանում են, իրենք այսպես ինչ որ մի խաղի մեջ են մտնում, ինձ ներկայացնելուց չասեք կոչումս, բայց գիտես, որ իրանք բավականին չարչարվել են այդ ուղղությամբ, ինչպես եք նայում այդպիսի մարդկանց։ Այդպիսի մարդկանց ինչ ասես, դա բնավորություն է երևի, տարբեր մարդիկ տարբեր կերպ են ընդունում, բայց ես նորից եմ կրկնում, ամենակարևորը ժողովրդի սերն ու հարգանքն է, որ գիտեք, կան մարդիկ, որ եւ ժողովրդական կոչում ունեն, եւ վաստակավորի կոչում ունեն, բայց այդպես ժողովուրդը ոնց որ չի գնահատում, չի սիրում։ Հա, կա մարդ, որ ոչինչ չունի, միևնույնն է, էլի գնահատվում ու սիրվում է։ Այնպես որ կոչումը իհարկե հաճելի բան է, բայց Տիկին Ջուլիա, հենց ստացակ, որ կոչումը հաջորդ օրը անկեղծ ասեք, հայլու առջև կանգնեցիք, ասեցիք, վաստակավոր։ Ոչինչ չի փոխվել։ Ոչինչ չի փոխվել, ես նույնն եմ եւ ոչ մի տարբերություն չկա։ Աղջի դու եղար 70 տարեկան։ Սե 50 տարի կաշխատիմ Սունդուկյան թատրոնում, դու ծննդատենից տարել են կեզի Սունդուկյան թատրոն։ Շատ չեմ ուզենա լրջացնել ամեն ինչը, Ջուլիա ջան, այն ինչ ցանկացան բոլորը նույնը ես ցանկանում եմ, առաջնահերթ բնականաբար առողջություն, լիքը ստեղծագործական հաջողություններ։ Ես Ջուլիային շատ եմ սիրում, ինքան կյանք կա նրա մեջ, որ չի կարողանում ում թաքցնել։ Ջուլիա ջան, քեզ առողջություն երկար տարիների կյանք, միշտ երկար տարիներ վայելենք քո կյանքով լեցուն գեղեցիկ դերակատարումները հայոց բեմի վրա։ Եվ քեզ սիրով բերել եմ իմ երկար տարիների աշխատանքը Ջիվանու 400-ից ավելի անհայտ երգերը։ Այսքան լեցուն ասոր տոնում է շատ արժանավոր մշակութային գործչի վաստակը։ Տիկին Ջուլիա, թույլ տվեք Հայաստանյան մշակույթի նախարարից, ամբողջ մշակույթի նախարարության աշխատակազմի անունից շնորհավորել ձեզ բեմական գործունեության կապակցությամբ, ծեծոդյանովի կապակցությամբ։ Իրավամբ դերասանի համար թերևս ամենամեծ վաստակը սերն է իր նկատմամբ։ Դուք պետք է ազնվորեն խոստովանել, որ այս առումով հաճելիորեն շատ շատերից առանձնանում եք։ Ձեր հաղորդումները, ձեր խաղացածները տեսնելով, նաև ձեր մեջ մեծ մարդ լինելու հատկություն եք տեսնում։ Թույլ տվեք մեկ անգամ ևս ձեզ շնորհավորել, ամենայն բարիք եմ ցանկանում ձեզ, առողջություն եւ բեղմնավոր հետագա աշխատանք եւ գործունեություն։ Հատուկ ուզում ենք շնորհավորել մեր սիրելի մայրիկին,
Չեմ կարող ասել, որ կարծես թե 19 տարի արդեն անցել է։ Բավականին երկար տարիներ են, ամուսնացանք։ Թորնիկներ ունի իդեպ մեր մայրիկը։ Այո, հրաշալի դերասանուհի, հրաշալի կին, հրաշալի մայր, հրաշալի զոքանչ, մի խոսքով ամենը մեկում։ Սիրելի տիկին Ջուլիա, շնորհավոր լինի, լինեք առողջ, երջանիկ, հաջողակ, ուրախանակ ձեր երեխաներով, ձեր թոռնիկներով եւ իհարկե նաեւ մեզանով։ Շնորհավոր։ Մենք ձեզ շատ սիրում ենք, շատ հուզված էինք։ Եկեք ծափարենք Լիլիթ Կարապետյանին եւ Արփինե Բեկջանյանին, Ջուլիետա Բաբայանի շատ դերասանուն աղջիկներին մեր վատը Միշտ ուրախացրեք մեզ ձեր դերերով։ Եվ իհարկե մեր եւս մեկ անգամվա համբույները որպես հաջողություն մեր շատ սիրելի մայրիկին։ Մերսի։ Լիլիթ Կարապետյան, Արփինե Բեկջանյան, ծափարում ենք եւս մեկ անգամ։ Շնորհակալություն։ Հիմա ես Չինաստանից սկսել ամեն ինչ կոպի անել։ Հիմա խմիչք առնելու նախորդ ասում աղջիկ հավատամ, այսօր շեֆս գալու է մեր տուն։ Ում լավ հյուրասիրեմ էլի, այս խմիչքի ինքնա թե այս ինքնա բառնել նորա չէ մոդային։ Կամ գնում են դեղ առնելու ասում մերս ծանր հիվանդ է, շատ իր միակ փրկությունը այս դեղն է։ Ինքնա թե կեղծա։ Գնում են աղջիկ ուզելու նախորդ հետաքրքրվում են։ Հարևաններով, հարազատներով, ծանոթներով, բանով քիչ-քիչ էս կամաց հետաքրքրում, բա այդ աղջիկի ինքնա թե Այ Ջուր ջան, դու ես բոլոր ժամանակներում դու մնացիր ինքը։ Հրաշալի երեկո է։ Երեկո, որին արժանի է մեր սիրելի Ջուլիետան։ Ջուլիետա, տեսնում ես ինչպիսի հանդիսատես է հավաքվել։ Բոլորը քեզ շատ սիրում են։ Սիրում են քո արվեստը, սիրում են քո բոլոր խաղացած դերերը։ Բայց ես կուզենայի խոսել քո բարի մարդ տեսակը։ Ու եթե ճիշտ է այն արտահայտությունը, որ մարդուն ճանաչում են ճամփորդելիս, ապա ես պետք է ասեմ, որ ես Ջուլիետայի հետ շատ երկար ճանապարհ եմ անցել։ Եվ պետք է ասեմ, որ սա մի հրաշք անձնավորություն է, բարի անձնավորություն։ Չկա այնպիսի պրեմիերա թատրոնում, այնպիսի միջոցառում, որտեղ չլինի Ջուլիետան։ Բոլոր պրեմիերաներին նա գալիս է եւ իր գեղեցիկ խոսքով ոգևորում դերասաններին։ Նա սիրում է մարդկանց, սիրում է դերասաններին, իսկ մենք իրեն շատ սիրում ենք։ Դու արժանի ես այս ճգնախ երեկոյին, այսպիսի հրաշալի հանդիսատեսին եւ ինձ թվում է կոչումները տալիս է ժողովուրդը։ Դու վաղուց ժողովրդական արտիստուհի ես։ Բայց այդ է մի գաղտնիք Տիկին Ջուլիա հանդիսատեսի համար, որ դուք միջև վաստակավոր կոչումը ստանալը, դե իհարկե շատ լավ խոհարար եք, միշտ շատ համով թթու էիք պատրաստում եւ միշտ ինձ այսպես ամանով 3 լիտրանոց պահում էիք։ Ստացակ կոչումը եւս պատրաստում եք այդ թթուն եւ էլի ինձ բերել եք այդ Անցյալ տարի դու չեկար, ես պահեցի չեկար։ Դե այն ժամանակ որ նկարահանվում էինք միասին շատ էինք ավելի հանդիպում, հիմա բարձր զբաղված ես, այնպես որ չեմ մոռացել երբեք մեր ընկերությունը եւ շատ բաներ որ կարոտով եմ հիշում մեր անցած խաղացած օրերը։ Տիկին Ջուլիա, երբ խոհանոցում ինչ-որ բան որ պատրաստում եք, իսկ ես իհարկե ունեցել եմ հնարավորություն ըմբողջնել ձեր ձեռքի պատրաստածը շատ համով է։ Ինչն է կարևորում ուտեստը պատրաստելիս։ Համեմունքները, թարմությունը, չգիտեմ, մթերքների, առողջ ապրելակերպը։ Կարևորը սիրով պատրաստես։ Գիտես Զարա ջան, երբ որ հյուր ես ունենում, դա ավելի շատ սիրով ես պատրաստում, այնպես որ երբ որ կգաս ինձ մոտ, դարձյալ ես շատ սիրով կպատրաստեմ քեզ համար ամեն ինչ։ Տիկին Ջուլիա, ես նաև գիտեմ, որ ձեր տունը, ոնց որ ասում են, տանդերները միշտ բաց են եւ շատ հաճախ երբ մենք միասին էինք նկարահանվում, ուր պետք է գնանք փորձեր անելու, ուր պետք է գնանք սցենարը կարդալու, իհարկե Ջուլիետա Բաբայան, անիչապես մեր տուն։
դա կարծում եմ նաև մարդու տեսակն է, որ դուք անկախ նրանից դուք այսօր ձեզ համար հարմար է թե հարմար չէ, ունեք սառնարանում ինչ որ հարմար, բայց այնուամենայնիվ միշտ ձեր տան դռները բաց են եւ հյուրընկալ եք։ Այո, հիմա էլ այդպես, հիմա բայց դարել եք վաստակավոր չի փոխվել։ Չէ, ոչինչ չի փոխվել։ Հիմա էլ Զարա ջան, դու մեր նոր բնակարանում չես եղել, այնպես որ դաս ավելի մեծ է։ Այնտեղ միշտ նկարանումներ էլ էին կանում են հին բնակարանում, այնպես որ գործի բերումով երբ որ տեսնում ես, որ այնպեսի վիճակա չէին գտնում բնակարան կամ անհրաժեշտություններ, ես ասում եի, ինչ կա որ եկեք մեր տանը նկարենք, որ ավելորդ ինչ որ բաներ չլինի, ժամանակ չկորցնենք եւ այդպես։ Տիկին Ջուլիա, մի քիչ առաջ դուք ասացիք, որ այսպես երբեմն ընկնում եք հիշողությունների գիրկը, ես մի շատ հետաքրքիր բան տեսա, որ բոլորովին վերջերս հերոստալիկներից մեկը ուրեմն ցուցադրում էին ամենաառաջին մանրապատումները, որոնք նկարահանվել էին եւ այնտեղ Ետասարդ, բայց Ջուլիա Բաբայանն էր նկարահանվում։ Հայ ֆիլմի երևի նկարածները։ Այո, հայ ֆիլմի մանրապատումները։ Հայ ֆիլմի բումերանգներում շատ ենք նկարվել։ Բումերանգ ֆիտիլ, ինչ որ այդպեսի չէ, կարծես թե եւ ֆիլմերում եւ դե այն ժամանակ երիտասարդ էինք, փոքր բաներ, բայց բումերանգներում շատ ֆիլմերում նույնպես։ Եվ կարծում եմ ինչ մեծ զորք հանրություն, որ այսպես իրենց ճակատագրերը ձեր աչքի առաջ, հա, եկել են, անցել են, բախտը վիճակվել մեր մեծերի հետ եւ խաղալ եւ մենք այնքան ենք զգում դրա կարոտը, հատկապես այսօր ուզում ենք մեծերից ավելի շատ լսել, իրենց հիշողությունը լսել։ Գիտես Զարա ջան, երբ որ ես թատրոն մտա, դա 65 թվականին էր, մեր մեծերը կային այնտեղ եւ այնպիսի մեծեր, որ դու ինձ շատ լավ գիտես, ովքեր էին թատրոնում։ Ես այնտեղ էի, այո։ Հա։ Չէ, ուզում ասեմ, դու գիտես, ովքեր կային։ Վարդան Աճեմյանից սկսած, անունները որ տամ չեմ ուզում շատ երկար կտևի։ Եվ այդ ժամանակ, երբ որ դու մի փոքր էպիզոդ էիր խաղում կամ թեկուզ մասսայական տեսարանում, դա մեծ հպարտություն էր։ Եվ դժվար էր այն ժամանակ, եւ հեշտ էր, դժվար էր, որ դու քո տեղը գտնես, հեշտ էր, որ նրանցից շատ բան էինք սովորում։ Փակ չէին, Տիկին Ջուլիա։ Չէ, բոլորովին տալիս էին, շռայլում էին։ Տալիս էին եւ սովորեցնում էին, եւ դա շատ մեծ պրակտիկա էր, որովհետեւ ոչ մի ինստիտուտ երևի թե այդքան բան չէր տա, երբ որ շփվում էիր մեր մեծերի հետ, խաղում էիր նրանց կողքին եւ կյանքում եւ բեմի վրա շփումը դա մեծ նշանակություն էր, ամեն րոպե սովորում էիր նրանցից եւ ես մինչեւ հիմա երբ որ բեմ եմ մտնում մանավանդ մեր թատրոնում ինձ թվում է բոլորը վերևից տեսնում են ու ես միշտ ասում եմ այս բեմում ախր ամեն մարդ իրավունք չունի որ ելույթ ունենա ամեն մարդ չի որ սա մեր սրբությունն է ոնց որ եկեղեցին որ մտնում ես չէ եկեղեցի ու այդ ժամանակ թեկուզ մի փոքր բան էր անում դա քեզ աշխարհի չափ ուրախացնում էր հետո մենք սպասեցինք որ մեր մեծերը արդեն կլինեն մենք արդեն եկավ անկախություն եկավ թատրոնի վատ տարիները մեր ժողովրդի վիճակը դրանից հետո արդեն այն դերերը որ մենք պետք է խաղայինք արդեն տարիները բան եղավ անցավ մեր կողքով դե հիմա էլ այսպես թատրոնն է հիմա որ ներկայացման մեջ եք զբաղված Տիկին Ջուլիա հիմա երկու նոր ներկայացում են զբաղված եք չէ զբաղված չեմ ինչու դե հարմար երևի դեր չկար մեկը Ղարաբաղի թեմայով է հիմնական տղաների դերեր են մեծ մասը մի կնոջ ջայլ աղջկա դեր կա Մեկ իսկ մյուսը Պեպոն։ Ահա, Պեպոյում, շատ ճիշտ է։ Զբաղված չեմ, Պեպոյում էլ զբաղված չեմ։ Հիմա նոր բաներ որ սկսեմ, երևի նոր արդեն զբաղված կլինեմ։ Այնպես որ թատրոնը գործում է, փորձեր անում են, վերանորոգում է իհարկե, բայց փորձերը արվում են, մինչև բեմը պատրաստ լինի, նոր կբացենք։
իհարկե գիտեք, որ ես էլ 3 տարեկանից դրամատիկական թատրոնում էի, հա, ոնց որ ասում են դրամատիկական թատրոնի երեխան էի, եւ այո, ուր էլ ես լինեմ, որտեղ որտեղ ինձ զբաղացնեմ, ինչով զբաղվեմ, միևնույն է, հենց մտնում եմ իմ թատրոն։ Իհարկե, հարազատա չէ։ Այդ հոտ վարագույրների ամեն մի անկյունը դա իհարկե հիշողություն է, բա էլ ձեր մասին ինչ ասեմ, որ դուք այդտեղ նաև ապրում եք, կարծես թե, չէ, ամբողջ կյանքի կարելի ասել մեծ հատվածը, օրվա փորձերը, ներկայացումները, առավոտյան փորձ, երեկոյան ներկայացում, գիտեք, եթե նոր ներկայացում են պատրաստում մինչև գիշերվա կամիսը, այնպես որ այո, մեծ մասը քո կյանքի այսինքն 50 տարին ինչ է, որ մի ակնթարթ թվում է, թե շատ մեծ բան է, բայց ինձ թվում է ոնց որ 3 լիներ։ Երբ այդ տարիքում ձեզ ասեին, որ այ հիմա մտար այս բեմում լինելու ես 50 տարի, հավատայիք։ Չէ, ես երազում էի, բայց կյանքը չգիտես ոնց է կատարվում։ Եթե չլինեիք դերասանուհի, ինչ ուղղությամբ կգնայիք։ Օրինակ լինեիք բժշկուհի։ Փոքր ժամանակ ուզում էի բժշկուհի դառնալ։ Վախենում եք արյունից։ Ահա, չէ, այդքան չեմ վախենում, բայց հետո փոխվեց։ Դպրոցում արդեն մտադրությունս փոխվեց։ Դուք ինչքան հիշում եք ձեզ, դուք հիշում եք որպես դերասան։ Այո, դպրոցում հենց ներկայացումներ։ Այսինքն տարակուսակների մեջ չեք ընկել։ Անմիջապես դուք գիտեք, որ ես պետք է դառնամ դերասան։ Դպրոցում Չարենցի դպրոցն եմ ավարտել, ներկայացում ենք խաղում, արդեն դե բոլոր ուսուցիչներն ասում էին, որ դերասանուհի դառնա։ Հա, այնտեղ դերասան ասում էին։ Մեկ էլ որ դասը լավ չէի պատրաստում, բա իհարկե։ Բայց ամեն դեպքում սիրով էին ընդունում։ Զարմանալին գիտեք ինչն է, որ ունենալով 2 դստրիկ ոչ մեկը չշարունակեց, չէ, դերասանուհի չդարձան։ Չէ, իմիջիայլոց ասեմ, գիտես, երեխաները թատրոնում են մեծանում, աղջիկս առաջինը որ ծնվեց, նայող չկար երեկոյան բան, միշտ տանում էինք, Վարդանեգիչը տեսա, որ ճար չկա, մասսայական տեսարաններում, այո, Աչեմյանը սկսեց օգտագործել երեխաներին մասսայական տեսարանում։ Իսկ եւ Աննան հագեցավ այդ թատրոնի մթնոլորտով բան, չուզեց, ինքը ավարտել է համալսարանի ռուսական բաժինը։ Ռուսաց լեզվի եւ գրականության ֆակուլտետը։ Այո, իսկ փոքրս, որ 9 տարի հետո ծնվեց, այդքան շատ չէի տանում, որ չվարակվի թատրոնի։ Նա դպրոցը ավարտելու վերջին զանգին հրավիրեց ու սկեչները բեմադրել, խաղում էր։ Ես նայեցի, մամ, ուզում եմ թատերական ինստիտուտ։ Չէ, այն վատ տարիներն Զարա ջան, լույս չկա, մութ, ասում չէ, Լիանա ջան, պետք չի։ Դերասանի կյանքը կյանք չի, ինչ էլ գիտես, մեկ ասում է, ես կարոտում եի, քեզ առավոտը փորձի, հետո դուբլաժի, կրկնօրինակման, հետո ներկայացման, հետո նորից գիշերը ձայնագրություն, ռադիո, տելե, ու այսպես ամբողջ օրը զբաղված, ասում չէ, դու գիտես ինչ վիճակ է, պետք չի դերասանը, վերջը իհարկե արվեստաբանականը ընտրեց, մեր արվեստից հեռու չի։ Երբեմն չի նախատում ձեզ։ Նախատում միջև հիմա նախատում։ Ճիշտ, միջև հիմա։ Այդպես։ Բայց կարող է շատ լավ դերասանուհի դառնալ Լիանան։ Կարող էր։ Բայց միևնույն է, ամուսնացավ, 3 հատ տղա ունի։ Ամենալավ դերն է։ Այո։ Բայց ինքս զբաղվում եմ դիզայներությամբ։ Այո։ Հա, այնպես որ շատ շնորհքով է։ Հուսանք թորների ինչ որ մոտ բացվի։ Թորներս մեկը սովորում է ամերիկյան համալսարանում, մյուսը բժշկական։ Հույս չեք թողնել բնարապես։ Փոքր դպրոցում է դեռ, բայց մեծի մոտ զգում եմ ես դա, բայց մի քիչ կոմպլեքսավոր է։ Տղաները չգիտես։ Տարիքային է։ Տարիքային է, բայց ես զգում եմ, որ իր մեջ կա։ Տիկին Ջուլիա, իսկ երբ ձեր աղջիկները դեռ փոքր էին, ասենք դպրոցական, իրենք օգտագործում էին մայրիկի դերասանուհի լինելը։ Չէ։ Դասերի առումով։ Ոչ։ Փոքրս չկալով նա ավարտել։ Այո, չկալով ավարտ դպրոցում։ Չէ, այդպես, բայց
օրինակ թորնիկներս ավելի շատ խոստովանեցին, ասում որ իմանում էին, որ դու իմ տատիկն ես, ուրիշ կերպ էին վերաբերում։ Ծնողական ժողովների գնացել եք։ Երկու անգամ, հա, որ։ Դե գնացել եք, էլի փաստացի, Տիկին Ջուլիա, դրա համար էլ օգտագործում եք ձեր անունը։ Տիկին Ջուլիա, բնական է, որ երիտասարդները, այս փոքրերը այնքան այն ժամանակակից միջոցներին այնպես լավ են տիրապետում, որ ես միշտ դա եմ ասում, որ մայրս լինելով բարձրակարգ ինժեներ, ժամանակին ինժեներ, այդ հեռախոսի միայն կանաչ եւ կարմիր այդ բաները սովորեց տեղերը, այնուամենայնիվ կարողանում եք ձեր թորների հետ նույն լեզվով խոսել։ Իհարկե չէ։ Նույնիսկ փոքրիկին որ բան եմ հարցնում, դե Ջուլեն անգամ ասեցի, էլի, այն գնոմ կեն սխմի, էս արա, այդ արա, չէ, ես էլ առանձնապես չեմ տիրապետում, բայց շշմելու բանը չեմ էլ օգտվում ճիշտ ասած, չնայած Facebook-ի մեջ կամ, թորներս իրանք պատասխանում են, իրանք մեկ-մեկից ասում են, ով է ինչ-որ բան գրել, այդպես, թե չէ, չունեմ տանը ճիշտ ասած, համակարգիչ չեմ զբաղվում։ Իսկ գուցե փորձել հետները կարողանալ այդ շփվել այդ նույն, ինչպես ասում են, ալիքի վրա լինել։ Նրանց հետ հնարավոր չի, նրանք շատ։ Օրինակ մեծ թորս երաժշտության բանի չի գնացել ոչ մի։ Տեսնեք, թե ոնց է նվագում, ինքը նոտա չգիտի, բայց ոնց է նվագում։ Սլուխով, այո։ Դից որ զարմանում ես, ասում ես, ես որտեղից էլի, ու ապշեցնում են մեր թորնիկները։ Իսկ թորների վերաբերյալ ով է ժառանգել ձեր մյուս տաղանդը, որը ես շատ եմ սիրում, ձեր ասմունքելը։ Ինչ-որ մեկ ասմունքում է իրենց։ Մեծ աղջիկս էր ասմունքում, հա, Աննան, հա, բայց դե Մոսկվայում է ասմունքը։ Ասմունքին վերջ, ավարտվեց ասմունքը։ Մեկ, օրինակ Իրինա Օծիևան, որ հավաքվում են իր ջազերկչուին, իր ամուսնու քույրն է։ Ասում է միշտ Աննան ասում է, Իրան ասում է, Աննա մի հատ կարդա էլի հայերեն ինքը ուզում է լսի։ Ու ինքը անդրելի զանգակատուն է կարդում, ոչ ավել, ոչ պակաս։ Ասում եմ, Աննա, ես երբ ես սովորել, ասում եմ, որ դու սովորում էիր, այն ժամանակ ես սովորել եմ։ Ուզում եմ ասեմ, որ դե Իրենն է հայ, չէ։ Հա, գեները բան են անում, ասում եմ, ինչքան գնամ, կասի մի բան կարդա, մի բան արտասանի, ինքը կնվագի, կերկի, պես ասել այ միջալոց լավ նվագում երգում, ընդեղի թորներս էլ միջալոց ասեմ, Աննան մի աղջիկ մի տղա ունի, արտակարգ երգում աղջիկը, տղան համ դաշնամուրի էր գնացել, 11-րդ դասարան ավարտեց, կոնսերվատորիա էր ուզում, հետո փոշմանեց, իրավաբանական տվեց, բայց արտակարգ նվագում, քիթն էլ արծվաքիթ, որ նստում է դաշնամուրի մոտ, ինձ Արտո Բաբաջանյան արտակարգ նվագում, բայց դե որ Մոսկվայում են, ինչ ասես, հա, հեռու են, չնայած շուտ-շուտ գալիս են, ես եմ գնում, հունվարին գնացել էի, բայց դե… Ինչ անեմ, աչքերս փակեմ, անրջեմ ու բանան նորից, հուշերս հավաքեմ մեկ-մեկ ու մտքով մանկանան նորից, կորստի սարսափը հերքեմ, հույսերից շիկանամ նորից, հավատամ մարդուն, աշխարհին, մոլորված չմնամ նորից, չգիտեմ ուր եմ հասնելու, չգիտեմ երբ եմ հասնելու, ճամփե նստեմ այս քարին, շունչ քաշեմ ու գնամ նորից, ոչ կարգին քնել եմ աշխարհում, ոչ կարգին արթուն եմ մնացել, ոչ տուն եմ ունեցել մի կարգին, ոչ կարգին անտուն եմ մնացել, սրտիս պես վառվել եմ անկրակ, այրվելով տրվել եմ բոլորին և սակայն սրտիս պես աշխարհում բոլորից թաքուն եմ մնացել։ Ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ, չեմ հասել երբեք քո որոնածին, քո որոնածը անյութեղեն էր, իսկ ես հողեղեն, հողոտ, հողածին, ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ, իմացիր, որ էլ երեսով չտաս, հանդիպման օրից ես ինձ նեղել եմ, որ դու աշխարհում նեղություն չզգաս,
Ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ, լռել եմ, տարել, ներել, համբերել, ու թե պատապամբ ճամփար շեղել եմ, քայլերս դարձյալ քեզ մոտ են բերել։ Ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ, չեմ հասել երբեք քո որոնածին, քո որոնածը անյութեղեն էր, իսկ ես հողեղեն, հողոտ, հողածին։ Կա մի թուլություն, որ ինձնից վանել չեմ կարողանում, քո չարության դեմ բարություն չանել չեմ կարողանում, ես քեզ մոռանալ, քեզնից հեռանալ չեմ կարողանում, ինձ քեզնից խլել, ինձնից վերանալ չեմ կարողանում, սպիտակել եմ հոգսերի ձեռից, տարիքի բերից, սպիտակել եմ, սակայն ծերանալ չեմ կարողանում։ Տարօրինակ է սերը բարեկամ, ոչ ոք նրանից բան չի հասկանում, հաճախ այնտեղ է նա հասկանում, ուր չի գիշերում քարքարոսն անգամ, մտնում է հաճախ անապատ ու շամփ, ծաղկում, ճահճում անմշակելի, հաճախ թոշտում է մանուշակների ու հասմիկների հարևանությամբ, տարօրինակ է սերը բարեկամ, թող մութն ընկներ, անտառի մեջ մի հեռու, մենք հրաշքով հանդիպեինք իրարու, թող մեզ վրա հացերին մեղ մորորվեր, և գիշերը թող լիներ խոր ու երկար, թող լուսաստղը ճանապարհին մոլորվեր, առավոտը թող համառեր ու չգար, թող չգտներ մեզ հոլն ինչքան որոներ, մեր շշուկը թող չլսեր ոչ մի քար, ակնթարթը հավասարվեր մի տարու, չանջատվեինք, չտանջեինք իրարու։ Ես կուզեի քեզ հետ կիսել վերջին պատառն իմ հացի, ես կուզեի քեզ հետ կիսել վերջին արցունքն իմ լացի, ես կուզեի քեզ հետ կիսել սրտիս բեկորը վերջին, ես կուզեի քո գրկի մեջ մթներ իմ օրը վերջին, ես կուզեի ինչ որ ունեմ իբրև նվեր տայի քեզ, ես կուզեի, բայց ինչ անեմ, եթե հանկարծ դու չուզես։ Բրավո Ջուլիետա Բաբայան։ Եվ ամեն անգամ քեզ հանդիպելիս ես թեթևակի բարև եմ տալիս։ Եվ անցորդներին այնպես է թվում, թե մենք հազիվ ենք իրար բարևում։ Չգիտեն նրանք, եւ ինչ իմանան, որ կան յարդում սիրտն իմ մի վարքյան, որ ես քայլերս եմ մի բաշփոթում, մոռանում աշխարհ, օդ փնտրում, օդում, բայց անցորդներին այնպես է թվում, թե մենք հազիվ ենք իրար բարևում։ Տարիներ հետո քեզ տեսա նորից, սիրտս արտասվեց, բայց ժպտացի ես, նույն աղջիկն է իր չքնաղ բոլորից, հոգուս մտերիմ, հարազատ այնպես, աչքերդ մեղմով հանգչեցին վրաս, ես հպարտ ու վես անցա քո մոտով, շուրջս ծածանվեց լուսեղեն երաս, ես ետ նայեցի անզուսպ կարոտով, սուտ է նազելիս, չի զատել երբեք չի զատել մեզ կյանքը դաժան, քույրին, ամոքիր սիրտս վշտաբեք, տես, քոնն եմ ես միշտ, քոնն եմ Հավիտյան։ Բրավո Ջուլիետա Բաբայան։ Այնպես ասած, այս ամենից ես հոգնել եմ։ Ես սիրելիս, որ քեզ սիրել և օգնել եմ, ձեռք եմ պարզել, հույս եմ տվել, վատը թողած լավը թվել, հավատացրել, թե իմ առաջ դուռ ես բացել, չտեսնված, չեղած մի դուռ, սակայն ինչ եմ ես ստացել այդ ամենին իտրիտուր, անկեղծ ասած դու բնավ էլ, այն չես եղել, ինչ որ ես եմ կարծել երկար, ուր ես ասա դու ինձ մղել, ճիշտ ճամփից ես միայն շեղել, սուտ խոստումով խաբել ես ինձ, մանկան նման կապել ես ինձ, ու չես տվել ոչինչ, իսկ այն ինչ որ ինձ էր տվել, արժանի չէր ոչ քեզ, ոչ ինձ,
անկեղծ ասած քո տվածից ես հոգնել եմ։ Ինքդ գիտես, թե որքան եմ ձգտել, տկնել, որ դու նման լինես իմ երազին։ Իսկ դու գիտես, ինչ դուրս եկավ, տղան հասավ իր մուրազին, դուք էլ հասեք ձեր մուրազին, հեքիաթն այո միտս ընկավ։ Դու հեքիաթում հրաշք աղջիկ, այնինչ կյանքում ինչ որ չղջիկ, որ ոչ թրջուն, ոչ էլ մուկ է։ Անկեղծ ասած, դեղանում ես թե լրջանում, անկեղծ կասեմ, հեքիաթն ինչով է վերջանում։ Ցած ենք նում 3 խնձոր, մեկ ասողին, մեկ լսողին, մեկն էլ ինձպես, գիշեր ու զոր հիմարաբար սպասողին, անկեղծ ասած հեքիաթներից ես հոգնել եմ։ Ջուլիետա Բաբայան։ Գարիս, գաս հազար բարով, իմ գլխի վրա ու իմ աչքերի, ախ, եթե պիտի բաժանվենք էլի, բաժանվենք մի օր, տեսնվենք տարով, թե որ գշտվենք, մի օր գշտվենք, մի ամիս զղջանք, տարով հաշտվենք, ու թե սիրում ենք, մեր սրտի բոլոր լարերով սիրենք, ու թե սիրում ենք, 7 տարիս որն է, դարերով սիրենք։ Ջուլիետա Բաբայան, շնորհակալություն, տիկին Ջուլիետա, շնորհակալ ենք։ Տիկին Ջուլիա, երբ ասենք թե գնում եք ընդունենք Մոսկվա Աննայի մոտ հյուր, լինում է որ փողոցում ձեզ ճանաչում են։ Այո։ Ուրեմն միշտ Աննայի հետ որ դուրս են գալիս, ասում եմ մամա գլխարկ հագի ցուրտա։ Ես էլ ասում եմ այդպեսի կուլտուրան Ես էլ ասում եմ թե Աննա գլխարկ հագնեմ մազերս քանդվում է։ Ասից լավ է քեզով աստեղ ճանաչում։ Ահա։ Մտանք խանութ։ Ուզում եմ ինձ համար կրկնակոշիկ առնի։ Այո։ Ուրեմն հա տանում է, բերում է, այդ մի քանի տարի առաջ, բայց այս տարի նույնը կրկնվեց։ Ահա։ Մեկ էլ եկավ տեսավ, ես նկարվում եմ։ Տեսար աղջիկ նայեցի, ինքը հայացքից արդեն հասկացավ։ Հիմա այս տարի նույնը, էլի այս տարի ինչ էր գնում ձեզ համար։ Զուգահեռ նաև իմանում եք թե ինչ էր գնում աղջիկը։ Այո։ Հիմա խանութը նայում ենք, բան ասում լավ էլի պետք չի ինձ բան, չէ գնանք բան։ Վերջը, հետո մտանք պիցերիա կար այնտեղ, մեկ է մի հատ երիտասարդ 20 տարեկան տղա է։ Ահա։ Նայեց, Моя большая армянская свадьба։ Այո, այո։ Հետո վայ մեր դերասանուհին ատարավ իսկույն նստացրեց բան, սենց նայեցի էլի Աննային։ Տեսար աղջիկ ջան։ Ես կարծում էի միայն Երևանում եմ, ու թե քեզ Մոսկվայում են ճանաչում։ Եվ այդպես եղավ էլի ընկերուհուս աղջիկը եկել ռեստորան էին գնացել, մի խումբ հայեր կային։ Բերեցին, մեծ հյուրասիրեցին, հատուկ պատվիրեցին հայկական երաժշտություն, եկան թե մի հատ պարենք էլի տիկին Ջուլիա դեսեն։ Այնպես որ այո, հայերը որ չեն ասում մամ ջան շուշու տարի։ Ասում են, բայց ով գնում շուշու չեմ կարող։ Այո, մենք չեմ թողնում շուշու չգնալ, տիկին Ջուլիա։ Այնպես որ ճանաչում են։ Դե բացի այդ հայկական հարսանեկից ես մի հատ հրավերել էի ստացել Ձևեչկա աղջիկը ֆիլմից, այնտեղ էլ հիշում են Միչայլոց ասեմ։ Հիմա մի հատ գաղտնիքա, բայց ասեմ մի թեթև, էլի Մոսկվայից մի հրավեր ունեմ, տեսնենք ոնց կլինի Մոսֆիլմից։ Տեսնենք Մոսֆիլմից, այո, շատ լավ։ Վստահ եմ, որ պետք է լավ լինի տիկին Ջուլիա։ Տեսնենք տա Աստված։ Շատ լավ։ Տիկին Ջուլիա, դուք խոսում եք, իսկ ես գիտեք չէ, վայելում եմ ձեր աչքերի այդ պսպղուն, այդ նենց ոնց որ կարծես թե լույս արծածվի։ Այս ինչ պսպղուն են ձեր աչքերը։ Տիկին Ջուլիա, վերադառնանք ասմունքին։ Ահա։ Զարմանալի մի բան եմ ուզում ասել, որ ձեր շատ մտերիմ ընկերուհիներին, որպեսզի չթվենք, ուղղակի այսպես ասենք, իրենց համերգներին ձեզ խնդրում են եւ դուք այսպես գնում եք եւ ձեր ասմունքով լցնում նաեւ իրենց հենց համերգները։ Բայց կարողանում եք այդքանը հիշել, չէ՞ որ դա մի քիչ էլ հիշողության հետ էլ է, չէ՞ կապված։
Դոշաբեք խմում առավոտը։ Տիկին Ջուլիա։ Չէ, ոչինչ չեմ խմում, Զարժան, եթե չես մոռացել, հիշում ես մենք Լեննականից որ միասին գալիս էինք, ամբողջ ճանապարհին ես քեզ համար կարդում էի։ Էնպես որ գիտես որ կարդում ես անընդհատ, հիշում ես, բայց եթե թողում ես մի գործ ու չես կարդում, այդ գործը մոռացվում է։ Այո։ Ես բացի թատրոնից, երևի 90 թվականից սկսած հայ համերգի հետ համագործակցում էի, պոեզիայով համերգներ էին գնում, երևի չկա Ղարաբաղում մի զորամաս, որ եղած չլինենք և Հայաստանում, բոլոր զորամասերը թվերին 90 թվականից մինչև համարյա 2000 թիվը մենք բոլոր զորամասերում ելույթ ենք ունեցել բարեգործական համերգներ։ Այս տարի էլ մենք Սյունիքի մարզ էինք գնացել, նորից գնացինք զորամաս, Սյունիքի մարզ գնացել էինք թատրոնի ներկայացումով, բայց մենք էլի գնացինք զորամաս, ելույթ ունեցանք մեր զինվորների համար։ Էնպես որ բացի դրանից ես համագործակցում եմ Սուսաննա Սաֆարյանի հետ և միշտ իր համերգները տոնական օրերին, մարտի 8-ը, ապրիլի 7-ը և ընդհանրապես, որտեղ որ մեր շրջաններում համերգները լինում, սիրով համագործակցում եմ։ Ես ուզում եմ օգտագործել մեր երկարատև ընկերությունը եւ խնդրել ինչ-որ մի բան հիմա մեզ համար ասմունքեք։ Տարիներ հետո քեզ տեսա նորից, սիրտս արտասվեց, բայց ժպտացի ես, նույն աղջիկն էիր, չքնաղ բոլորից, հոգուս մտերիմ, հարազատ այնպես։ Աչքերդ մեղմով հանգչեցին վրաս, ես հպարտ ու վես անցա քո մոտով, շուրջս